Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո, լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ, լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ, Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Տիկին Հովսեփյան Սյունիքում կատարվող իրադարձություններին հետաքրքիր ինչ բնորոշում կտակ եւ ինչ տեղեկություն ունեք ի վերջո Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք մուտք գործած ադրբեջանցիները երբ են պատրաստվում լքել հայկական դիրքերը եւ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Երբ են պատրաստվում լքել Հայաստանի Հանրապետության տարածքը, այդ հարցի պատասխանը անվտանգության խորհրդի քարտուղարն անգամ չգիտի, ես բնական է, որ չեմ կարող իմանալ եւ երեկվա նաեւ իր ելույթի ժամանակ հստակ էր, որ ինքն էլ տեղյակ չի, թե երբ են լքելու, իհարկե բանակցությունները պետք է շարունակվեն, բանակցությունների արդյունքում հասկանալի կդառնա կլքի տարածքը, թե չեն լքի, թե այլ գործողությունների կարիքը կա։ Իհարկե լարված վիճակը գիտեք, որ կա, լարվածություն չեմ ասում, կա փոխհրաձգություն կամ ինչ-որ բան, բայց այն հանգամանքով, որ որոշակի առումով մերոնք են շրջափակման մեջ կամ իրենք են շրջափակման մեջ, բնակչությունը գիտի այդ իրավիճակի մասին, գիտի, որ դիտարկման տարածքում են, արդեն սա խորը լարվածություն է առաջացնում, բայց թե որքանով արդյունավետ կլինի բանակցությունները, փաստացի չեմ կարող ասել, ինչու որովհետև եթե հիշում եք, մեկ օր առաջ, երկու օր առաջ ավելի ճիշտ հրապարակվեց, որ պետք է առավոտյան գնան իրենց ելման դիրքերը, բայց երեկ արդեն վարչապետի պաշտոնակատարը այդ իր անվտանգության խորհրդի նիստի ժամանակ հայտարարեց, որ դեռ մնում են այնտեղ եւ որևէ փոփոխություն չկա։ Այսինքն սա փաստ է, որ հերթական անգամ ադրբեջանական կողմը պայմանավորվածությունները խախտեց, ինչը մենք պետք է ծանոթ լինեինք ինչին, մենք չպիտի հավատայինք նրանց, մենք ընդհանրապես մեր սահմանը պիտի ամուր պահենք, որը ուղղակիորեն անփութության, անուշադրության եւ չգիտեմ ինչի վրա հենվելով ոչինչ չի արվել եւ ամենավատը այն է, որ այդ մասին երբ որ պատգամավորները տեղեկացնում էին, իրենք փոխանակ գիտակցեին եւ գնային հարցը լուծեին, մի հատ է պատգամավորներին էին մեղադրում, որ դուք զբաղվում եք տեղեկատվություն տալով։ Այն դեպքում, երբ որ ադրբեջանցին շատ լավ տեսնում էր մեր մերկ սահմանները, անպաշտպան սահմանները։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ասում է, որ պատերազմից հետո չենք հասցրել ամբողջովին կահավորել առաջնագիծը։ Դուք շատ լավ գիտեք իմ տեղեկություններով, թե առաջնագիծը ինչպես է կահավորվում, սա ընդունելի արդարացում է։ Անվտանգության խորհրդի քարտուղարի եւ պաշտպանության նախարարության ու բանակի միակ անելիքը, գլխավոր շտաբի անելիքը պետք է լիներ վերարժևորել, թե ինչեր չեն արել պատերազմից առաջ եւ օրշուտ հասնեին նրան, որ այլևս բաց թողում չունենային, ոչ թե չենք հասցրել ամբողջական, այլ չեն հասցրել առհասարակ։ Եթե մինչև այսօր դեռ վրանների հարցը լուծված։ Հիմա ասեն դուք էլի տեղեկություն եք տալի թշնամուն, ասում եք կահավորված չէ առհասարակ մեր առաջնագիծը։ Ինչ ուզում են թող ասեն։ Գոնե իրենք շատ լավ գիտեն, որ ես իրենցից լավ եմ տիրապետում անվտանգության նորմերին եւ մշտապես եմ տիրապետել, թե իրենք ընդամենը 3 տարի, ես արդեն տարիներով անդադ սահմանում այդ սահմանների կահավորման աջակցությունն եմ ցուցաբերում եւ եթե մինչեւ այսօր մենք ենք վրաններ ուղարկում հասցնում, որ զինվորը բաց երկնքի տակ չմնա, ապա անվտանգության խորհրդի քարտուղարը պիտի շատ մտածի, թե ինքը էլ ինչեր չի արել, որ այդ պրիմիտիվ բաները չեն հասցնում անել։ Պրիմիտիվ ասում եմ, ես հիմա խոսում եմ վրանի մասին, որը ամենահեշտ կազմակերպելիք բաններ, ընդհանրապես գնում կազմակերպել եւ ոչ թե մրցույթ, ոչ մի բան, այդ արագ գնման գործընթացով պետք է բերվեր եւ բոլոր հենակետերին նոր բացված տրվեր ընդհանրապես զինվորին հնարավորություն, որպեսզի այդ զինվորը կարողանա ոչ թե բաց երկնքի տակ գիշերի, այլ վրանի ներսում վառարանի կողքին հերթափոխով գիշերելու հնարավորություն։ Ինչու չի արվել։ Ինչու չի արվել։ Այդ ինչուի պատասխանը կունենան իրանք։
Ես չգիտեմ ինչու չի արվել, որովհետև սովորեն որ կամ ուրիշները պետք է անեն, կամ կարևորը իրենք տաքեն, կարևորը իրենք ապահովեն։ Էական չի թե որը ինչ է, էական չի որ 44 օր այդ երեխան պատերազմ է անցել։ Էական չի թե ինչպիսի հոգեբանական, բարոյական եւ ֆիզիկական վիճակում է այդ երեխան։ Կարող է եւ լինել առանց ծածկի գլխի վերևում, կարող է լինել առանց քնապարկի կամ մաճակալի։ Կարող է քամուն ու ձանն ու այսպես ամեն ինչին ուղղակիորեն չգիտակցելով նորից եմ կրկնում, բա որ ասում են դե տղա է, բա որ այդքան տղա եք, ելեք գնացեք այդ տղաների փոխարեն, ովքեր 44 օր կռվել են, մի ամիս սահմանը պահեք, նոր կհասկանաք ինչ ասել է տղա է, ինչ ասել է ձանը, քամուն, այդ փոթորիկի ժամանակ լինել սահմանին կանգնած։ Այսինքն այդ աստիճան անտարբեր են, թե այդ աստիճան անտեղյակ են ղեկավար պատասխանատու մարմինները։ Եվ անտարբեր, եւ անտեղյակ։ Եվ թաքցնող, ամենասարսափելին, թաքցնող։ Հենց ինֆորմացիան լինում է, թե չէ, մեկ էլ մեկը դնում է համացանցում ինչ-որ բան հրապարակում է, արդեն ստիպված լինելով այլևս էլ տեղ չունի, էլ ձև չունի տեղեկացնելու, փոխանակ գնան եւ հասկանան ինչը չեն արել իրենք, որ հասցրել են նրան, որ զինվորը կարող է լայվ մտնի, իրենք գտնում են այդ զինվորի հետ կապեր, ճնշումներ եւ այլն եւ այլն։ Այ երբ որ դեկտեմբեր ամսին դեռ հրապարակված տեսանյութից հետո իրենք գլխի խելքները, գլուխները հավաքեին ու կահավորեին սահմանները, մենք այսօր չէինք ունենա այդ վիճակը։ Այսօր մեր զինվորը կլիներ այդ սահմանի եզրին կանգնած եւ ոչ թե պատճառաբանությամբ, որ ձան պատճառով չեն կարողացել այդ սահմանում հենակետ ունենան, չէր լինի, հա, բաց ու ոչ մեկը չէր դատարկ տարածք չէր լինի։ Մի հատ է ասում են դատարկ տարածք է։ Սա ուղղակի ծիծաղելի է, հասկանում եք։ Ծիծաղելի է, որ հայրենիքի ամեն հողի փշուրի համար կյանք տված երեխու գործը չի գնահատվում։ Մենք չենք գիտակցում, որ 44 օր պատերազմով անցնող դեռ 20-ը չբոլորած տղաներն են դեռ պահում մեր սահմանը։ Եվ այդ մարդկանց այնքան հոգատարություն պիտի ցուցաբերվի, այնքան ուշադրություն պիտի ցուցաբերվի։ Իրանք ունեն եւ առողջական խնդիրներ, եւ հոգեբանական խնդիրներ։ Իհարկե, երբ որ որի հետ խոսում ես, մեկ է իրենք միևնույն է պատրաստ են պատերազմելու, լավ, էլի պատրաստ են, էլի կպատերազմեն կարիքի դեպքում, բայց պետությունը պարտավորություն պիտի ունենա այդ երեխու հանդեպ հոգատարություն ցուցաբերի, տարական նյութական կարիքները հոգալու առումով։ Չեմ ասում, հասկանում եք խնդիրը, դժվարություն կա հերթափոխ կազմակերպել, դժվարություն կա ժամկետ կրճատելու, դժվարություն կա առողջապահական հարցերը լուծելու, դժվարություն կա, սա դժվարություն է, բա եթե ոչ մի հարցը չեք կարող լուծել, ինչ կարող եք անել։ Էլ ինչի ենք նեղանում, որ ադրբեջանցին անտեսում է, թե մենք սահմանները մեջք ենք թողել, չկան։ Դուռը բաց են թողել, գողնել պիտի մտնի։ Հիմա ով է սրա թիվ 1 եւ պատասխանատուն եւ մեղավորը, գլխավոր շտաբը, անվտանգության խորհուրդը, թե հենց անձամբ Նիկոլ Փաշինյանը։ Իր բառերով չկրկնեմ, թե ով է թիվ 1 պատասխանատուն եւ թե ով է թիվ 1 մեղավորը, այլ ասեմ, որ այո, գլխավոր շտաբը մի կողմ թողնեմ, այլ Նիկոլ Փաշինյանն է թե պատասխանատուն, թե մեղավորը։ Գլխավոր շտաբի անգործությունը, տոտալ անգործությունը ինքը տեսել է արդեն 3 տարի։ Եվ տոտալ անգործության հետևանքով մենք այսօր ունենք այն, ինչ ունենք։ Պաշտպանության նախարարության տոտալ անգործությունն ու անբանությունը ինքը տեսել է 3 տարի։ Եթե տեսած լիներ 1 ամիս եւ գնար շտկման, կասեի, գիտեք, մարդը խնդիր էր, չի իմացել, իմացավ գնաց շտկման։ Երբ որ պատերազմի 44 օրը ցույց տվեց, թե ինչպիսի բանակ են զինել, ինչպիսի բանակում են կեցություն ու սովորական անվտանգություն ապավել։ Ու դրանից հետո չփորձել արագ կազմակերպվել, էլի կասեի, լավ, տեսեք, դեմարկացիայի հարցերը դեռ լուծված չի, մենք հստակ սահման չունենք։ Սրանից ելնելով բանակի հենակետերի կառուցումը բարդ է։ Սրա մասին խոսելը անիմաստ է։ Մենք ինչու չպիտի այնտեղ ունենանք հիմնային սահմաններ, որովհետև դեռ դեմարկացիայի հարցը լուծված չէր։ Բայց մենք կարող ենք այնտեղ ունենալ խրամաբջիջներ, որոնք ժամանակավոր էին։
Կարող էին այդ զինվորներին սովորական բահերը հասցնեին, որ իրենց համար ոչ թե բաց ամայի տարածության վրա կանգնեն, այլ գոնե փոսերի մեջ։ Հա, օրինակ, դիցուկ, ես օրինակ եմ ասում սովորական։ Կարող էին իրենց համար կազմակերպել ժամանակավոր կացարաններ, չեմ ասում հիմնական կացարաններ, ասում եմ ժամանակավոր։ Իսկ ժամանակավորի ամենապրիմիտիվը նորից կամ հասնեմ վրանին։ Ու ոչ թե այնտեղ ինչ որ շարժական դոմիկներ կամ ինչ որ բաներ, որ ավելի թանկ կարժենա եւ այլն։ Սովորական զինվորական վրան, որտեղ կարող էին վառարան վառել եւ այլն եւ այլն։ Եվ հիմա սրա պատասխանատուն ով է, ես ասեմ գլխավոր շտաբի պետն է, ով է նշանակել, ով բերեց կրկին 2 տարի ու կեսվա իր գործունեությունը ոչ մեկ չգնահատեց, ինչեր չի արել։ Չեմ քննարկում օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներ, եթե անգամ օբյեկտիվ պատճառներ կա, իրավունք չուներ հետ դարձանելու։ Ինքը 2.5 տարի այդ պաշտոնը զբաղեցրել է օբյեկտիվ պատճառների առաջ աչք փակելով։ Եթե ինչ որ բան խանգարել է, փաստացի այն է, որ շատ բան չենք ունեցել։ Հիմա արդյունքում մենք նորից գալիս ենք, կհիշեք Լիսագորի դեպքը, երբ որ տեղի ունեցավ զինվորները բաց երկնքի տակ ոչ մի ձևով որևէ մեկը հաշվի չի առնել, մինչև այդ օրը կապվեցինք, վրան ուղարկեցինք եւ այլն։ Իհարկե այնտեղ վրան եղել էր, պաշտպանության բանակը տվել էր, բայց այդ զինվորը բաց բարձր երկնքի տակ քամու եւ կլիմա հաշվի չառնելով լավ չէին կարող մի հատ ամուր տնակ կառուցել այնտեղ։ Այլևս դա հստակ հենակետ է։ Հստակ հենակետ։ Գոնե այն տեղերը, որտեղ հստակ էր, դրանք պիտի արված լիներ, թե չէ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը, որ այդ ամեն ինչը ասում է, անկեղծ ես վստահ եմ։ Հիմա չեմ կարող ասել, որովհետև կհակադարձեն հակառակը։ Ուզում եք միակ ձևը, որ կարող ենք ապացուցել, որ ինքը խաբար չի այդ ամեն ինչից, իր հետ սահմաններ գնալն է։ Ուրիշ ձև չկա, որովհետև եթե ես հիմա ասեմ, որ ինքը տեղյակ չի, ինքը կհակադարձի, կասի ես տեղյակ եմ։ Իսկ այդտեղ չես կարող ապացուցել, պետք է ուղղակի հետ գնաս սահման ու հասկանաս, որ ինքը մեր երկրից խաբար չի։ Ուղղակի տեղյակ չի։ Անգամ եթե հիմա զանգերով էլ հարցնի, էլի կարող եմ ապացուցել, որ տեղյակ չի, որովհետև ես այդքան տեղյակ եմ օրինակ, հա, թե մեր երկրում քարը ինչ կողմ ընկնում քամու ժամանակ, հա, քամու քշած քարը։ Այդքան մանրամասն ինքը չգիտի։ Այն դեպքում ախր անվտանգության խորհրդի մասին է խոսում։ Անվտանգության քարտուղարի մասին է խոսքը։ Ու կանգնել ասել, որ հույսը դնել ինչ որ ազգության վրա, ինչ որ մարդկանց վրա, կանգնել ասել, որ դեռ դուրս չեն եկել, ինչին եք ակնկալում։ Պիտի ակնկալեք, որ պիտի Ադրբեջանը գար, 3 անգամ հրադադար եղավ պայմանավորվածություն։ 3 անգամ տեղի ունեցավ այդ պայմանավորվածությունը։ Դուք գիտեք ում հետ գործ ունեք, դուք ոնց կարող եք սահմանը թողնեք մերկ եւ հետո գնաք բանակցությունների։ Այդ մարդիկ բանակցության լեզուն հասկացող են։ Այդ մարդիկ բանակցության լեզվով խոսող մարդիկ են։ Այդ մարդկանց պարզապես պետք է իրենց տեսակով իրենց գնահատել եւ շատ խիստ մոտենալ հարցեր։